Տեղեկատվական տեխնոլոգիաների ուսուցման դասընթացներ կրթական ծրագրի մասնակիցներն են։ Գրեթե բոլորը մասնակցել են 44-օրյա պատերազմին, ստացել վիրավորում կամ հաշմանդամություն։ 2021 թվականից մեկնարկել է այս ծրագիրը, կրթական ծրագիրը։ Տղաներին հավաքագրել ենք վերականգնողական կենտրոններից, հիվանդանոցներից, անցել ենք ռեաբիլիտացիոն շրջան, վերականգնողական շրջան, աշխատել են հոգեբաններ, որից հետո տղաները ներգրավել են ծրագրում։ Ծրագիրն իրականացնում են ՀԵՆՔ հիմնադրամն ու Մտքի զարգ հասարակական կազմակերպությունը։ Ծրագրի նպատակը եղել է հետևյալը, որ այն տղաները, ովքեր որ ունեն հաշմանդամություն, ի վիճակի լինեն ստանալ կրթություն, հետագայում նաև աշխատանքի տեղավորվեն, որպեսզի կարողանան իրենց կեցության ու մնացած հարցերը հոգալ։ Արհեստական բանականություն, վեբ ծրագրավորում կամ մոբայլ հավելված են ուսումնասիրում։ Շուրջ 100-ից ավելի ուսանողների շարքերը համալրել են նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներն ու զոհված զինծառայողների ընտանիքի անդամները։ Սկզբում մասնակցել եմ արհեստական բանականության դասընթացներին, որից հետո միացել եմ արդեն վեբ ծրագրավորման դասընթացներին։ 44-օրյա պատերազմի կամավորներից է ծրագրի մասին իմացել է Հայրենի Սպիտակում ու եկել մայրաքաղաք նոր մասնագիտություն սովորելու։ Այսօր արդեն վեբ ծրագրավորողն աշխատանք է փնտրում։ Գեղամն էլ Թալինից է։ Մասնագիտական ուսուցումը համատեղել է բարձրագույն կրթության հետ։ Կարելի է օգտագործել ռազմաարդյունաբերության մեջ։ Այս մասնագիտությունը համ արտիական է, համ հնարավորություն է տալիս ցանկացած ոլորտում այն օգտագործել։ Ծրագրի առաջին փուլի մասնակիցների մեծ մասը հենց ռազմաարդյունաբերության ոլորտում է աշխատանքի անցել։ Ռազմիդաշտում տեսածն ու այստեղ սովորածը կիրառելի դարձնելու նպատակով այս պահին դասընթացի 3-րդ փուլն է ընթանում 21 տղա եւ 3 աղջիկ ուսանողների համար։ Մեզ մոտ մեկնարկել է նաեւ տուտորների դպրոցը, այսինքն գիտական ասիստենտների դպրոցը։ Նպատակը հետեւյալն է, որ այն աղջիկները կամ տղաները, ովքեր ավարտում են տուտորների դպրոցը, իրենք կարողանան հետագայում դասավանդել։ Այսօր ծրագրի շրջանավարտներին դիպլոմներ են հանձնում ու վստահեցնում։ Աշխատանք գտնելը երկար չի տևի։ Ռոզա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։